Մարտակերտի շրջանի մի քանի բնակավայր ևս անցնում են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Մարտակերտի շրջանի Նոր Մարաղա, Նոր Այգեստան, Նոր Սեյսուլան, Նոր Կարմիրավան, Նոր Հայկաջուր, Հովտաշեն և Նոր Ջրաբերդ բնակավայրերը ևս անցնում են Ադրբեջանի վերահսկողության տակ, ի կատարումն Հայաստանի վարչապետի, Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահների միջև ձեռբերված Ղարաբաղյան պատերազմը դադարեցնելու մասին եռակողմ համաձայնության դրույթների։ Այս մասին տեղեկացնում է Արցախի տեղեկատվական շտաբը։ Հայտարարության մեջ նշված է, որ Աղդամի շրջանը վերադարձվում է Ադրբեջանի Հանրապետությանը մինչև 2020 թվականի նոյեմբերի 20-ը։ Նշված բնակավայրերը, ինչպես նաև Ակնա բնակավայրը, Աղդամը, ըստ ադրբեջանական կողմի գտնվում են Աղդամի շրջանում։ Այս օրերին պետական միջամտությամբ միջոցներ են ձեռնարկվում նշված գյուղերի ավելի քան 2000 բնակչի գույքի տեղափոխման, կեցության ժամանակավոր վայրերի և այլ միջոցների ապահովման ուղղությամբ, ասվում է հաղորդագրության մեջ։